Մի ազգ, մի հայրենիք, մի արյուն, մի սիրտ, մի ընտանիք, վառ ջրակ, ամեն մի հայի տան, իմ Արցախ, իմ հողուջուր, իմ Հայաստան։ Դարերով այս հողն է մեր սերը, լույս աշխարհ, մի մայր է մեզ բերել, դու ամեն հայի համար դարձել էիր ապաստան, իմ Արցախ, իմ հողուջուր, իմ Հայաստան։ Բարև ձեզ, իմ Արցախ, իմ հողուջուր, իմ Հայաստան, ոնց եք։ Մեր շուրջ պայթող աշկեր, կողքիս բազում հերոս ընկեր, Դավթյան, խենթին սպասում է դատ ու դատաստան, իմ Արցախ, իմ հողուջուր, իմ Հայաստան։ Իմ Արցախ, իմ հողուջուր, իմ Հայաստան։ Մի բռունց, մի կամգրեզու ունիր, մի հավատ ու մի ճակատագիր, տակայնքյուն, ամեն մի հայի տան, իմ Արցախ, իմ հողուջուր, իմ Հայաստան։ Այս հողին արյունն է մեզ տաճել, այս հողին խաչով ենք ձեր տաճել, կդարձնենք նորից այն անառիթը զորվոստան, իմ Արցախ, իմ հողուջուր, իմ Հայաստան։ Կանգնիր, ոտքին լավ ընկեր, հրկենք շանից հույսերը մեր, թող Աստված նորից դարձնի երկիրս Վրաստան, իմ Արցախ, Բարև ձեզ, բարև, շատ բարևներ։ իմ Արցախ, Իմ հողուջուր, իմ Հայաստան, ախ։ չի, էլ ոչ մի պարտություն, սուտ խոսքեր ու կերծը պարտություն, չեր վարվի պատերը հայի տան, իմ Արցախ, իմ հողուջուր, իմ Հայաստան։ Միասին այսօր և այսուհետ, միասին մենք չենք նայելու հետ, մեզ համար լրվել է մեր երկնք և հավաստան, Իմ Արցախ, իմ հողուջուր, իմ Հայաստան։ կանգնենք իրար կողքի ամուր, Հայրեր, որդիկ և պայր ու քույր, կստանա հայի տականքը դատ ու դատաստան, իմ Արցախ, իմ հողուջուր, իմ Հայաստան։ Իմ Արցախ, իմ հողուջուր, իմ Հայաստան։ Բարև ձեզ, շատ բարևներ։ Ջան։ իրար կողքի ամուր, Հայրեր, որդիկ եղբայր ու քույր, կդարձնենք նորից մեր հզոր ոստան, իմ Արցախ, իմ հողուջուր, իմ Հայաստան։ իմ Արցախ, իմ հողուջուր, իմ Հայաստան, Իմ Արցախ, իմ հողուջուր, իմ Հայաստան։ Բարև ձեզ, հազար միլիոն բարև ձեզ, նաև բարև այսօր հայի տականքին, որը ուզում էր իմ մեջի ինչ-որ տենց փակեր, արգելա փակեր, վեզ ինչ խղճուկ հայվան ես էլի դիարի միասա, բան ու գործ չունես այդ տղա, սաղ հարցերը լուծել ես, մնացել եմ լայվերը փակես, մեկ վարկյան, այս ընց, շատ բարևներ ձեզ, շատ շնորհակալություն, որ էջս այսօր չթողեցիք, որ փակվի, արդեն տենց խասյաթ է դարձել կապիկի մոտ, որ ինքը ամեն անգամ, երբ որ իրան գնում են ինչ-որ տենց արցախյան բանակցություններ անելու մեր մեջքի հետևում, երկրում տենց նամեսնիկ թողում են մայրամիկին, որ էշեշ դուս տար, այլ ապուշների, որպես էշեշ դուս տային, այսօր օրինակ մակունց հերթական անգամ էշեշ դուս ա տվել, իրանց ախոր առհասարակ, լեցունա էշերով, ես բնականաբար լայվ էի անում, որտեղ ես անդրադառնում եմ, թե այդ ստահակը ինչ է հերթական անգամ ծրցամ տվել արցախյան բանակցությունների
գործընթացում են բանակցությունների, որ ինքը 2 տարի բոլորի աչքին թոզեր փչել, ասում էր չկա բանակցություն, դրանք խորհրդակցություններ են, չսպասեք իր այդ կեկելի ձենի ոնց, խորհրդակցություններ են, որտեղ մենք քննարկում ենք ինչպես նախապատրաստի խաղաղության, ու այսինքն եթիմի ձեներով խոսալով մարդու կնիկ մեր հողուջուրը իսկապես վաճառում են ու շարունակում են վաճառել։ Այդ օրերին, այսպես էջերս հարցակման էին ենթարկում, ինչ որ ապուշություններ էին իմ մասին գրել տալիս, եթիմություններ էին տարածում։ Հիմա երբ որ արդեն այն աստիճան դա դարձավ, պատերազմի ժամանակ առավել եւս, որ ես հասկանում եմ, որ երբ որ ես տենց ինչ որ տենց մայետնիկը ճիշտ ուղղությամբ տանելով ինչ որ ինֆորմացիա եմ տալու, որտեվ դա զգացվում էր, ասենք էջից պարունակությունից, իրանք այդ օրը պրիվետ Սվետիկ ջան, ուրեմն հարցակման էին ենթարկում, այսինքն այսօր Երևանում ով որ գտնվում է եւ վճռորոշ իր գործն է իրականացրել 3 տարիների ընթացքում բնականաբար այդ մարդիկ են ղեկավարելու վաղվա կարևորագույն ցույցը նրանց դեմ սկսել է իր ապուշ ԱԾ party այսպես միջոցառումները ես էլ հերոյ եմ գտնվում նույն խասյաթի համաձայն ինքը տենց իմ էջերին է հարցակվում տենց մանր տենց մեկ արցախցի նախագահների խոսելու օրերին հարցակման ենթարկեց ու այս շաբաթ ինչ որ տենց շատ ճոխ կենացներով բան ոգևորված այդ նույն Լիլիթ Մակունցի հեռախոսի համար է օքեյ դա մենք իրանց մակարդակին չենք ընկնում ինքը տենց օրենքով պետքա պատասխան տա օրենքի արչև բոլորը պատասխան են տալու ես ուղղակի հասկանում եք ոչ թե խոստում եմ տալիս ոչ թե ինչ որ այդպես կանխատեսում եմ անում եւ այլն ուղղակի դա է իրողությունը որ եթե մենք վաղը այդ ամենին վերջ չտանք մենք իսկապես դառնում ենք թուրքական վիլայետ դա է եղել իմ մասնագիտական դիտանկյունը մերձավոր արևելքում տեղի ունեցող իրադարձությունները դրանցում Թուրքիայի դերակատարումը Թուրքիայի գործելակերպը այն օրինաչափությունները որոնցով նրանք ղեկավարվում են իրենց գաղափարախոսությունը տարբեր տարածաշրջաններ մտցնելու համար ես դրանք շատ մանրամասն ներկայացրել եմ իրենք Էրդողանի ասած գալիս են գիշերով գալիս են շատ արագ ու գալիս են կայծակնային այսպես ներազդեցությամբ եւ իրենք որևէ կերպ ոնց ասեմ չկա ժողովրդավարության որևէ նշույլ չկա որևէ նշան որ իսկապես այդ բոլոր պրադվինուտիները ովքեր 2018-ին իբր փողոց էին փակել որովհետեւ իրենք տարածաշրջանում իբրև թե այլ կերպ պետք է բանակցեին մեր բոլոր թշնամիների հետ սրա հետ նրա հետ եւ այլն ներկայացնում են որ մեր երկիրն է բռնապետություն մեր երկիրը բանակցելու խոսելու շնորհք չունի մեր պատճառով է որ Թուրքիան եւ Ադրբեջանը այդպիսի հսկայական նկարտումներ են ներկայացնում պրետենզիաներ են ներկայացնում մեր հայրենիքի հանդեպ մենք տեսնում ենք որ չկան այդ բարի դրացիական որևէ նկարտումներ ոչ Թուրքիայի ոչ Ադրբեջանի կողմից դեռ մի բան է իրենք եթե մինչև 2018-ի հայաստանյան մայիսյան իրադարձությունները իրանց այսպես նիժը վադը նիժը տրավոյի տենց սուսիկ-փուսիկ էին պահում որպես բռնապետներ հիմա սենց ամբողջական սենց տոտալիտար բռնապետությունը երկուսը սերտ աճած եւ ես արդեն ոնց ասեմ էլ ձև չեմ գտնում բացատրելու թե ինչպիսի վտանգներով է հղի սերտաճած երկու պանթուրանական գաղափարախոսություն կրող այս պետությունների չազգերի համակցությունն է ինչ է դա նշանակում մեզ հայերիս համար ինչ շատ է զարմացրել մեր ազգի իներտությունը ամբողջ արցախյան ողբերգությունը արցախյան պատերազմի ողբերգությունը որը մեր գլխին սարքել էին այսպես 100% սարքած մեր գլխին ու ոնց են դա մեզ վրա ուզում սաղացնեն անմիջապես շատ արագ ձևով իրենք ցանկանում են որ մենք ամեն գնով ընդունենք ստորագրենք հայտարարենք եւ այլն որ այո մենք պարտվել ենք եւ մենք կամայական ձևով այսպես GPS-ներով բանավոր պայմանավորվածություններով ինչ որ տարօրինակ մակարդակի վրա գործող օպերատիվ կապով մեր հայրենիքի տարածքները մեր ձեռքով տալիս ենք այդ ոչ ժողովրդավար, ոչ խաղաղասեր եւ ոչ էլ որևէ կերպ այլ մշակույթների եւ հավատքների հանդեպ հարգանք ունեցող եթիմներին։ Ու դա նրանք իրականացնում են այս ստահակի ներդրմամբ մեր երկրում, այս ստահակին բերը մեր գլխին կարգել են թակավոր, ու չգիտես ինչի մենք իրան ինչ-որ տենց մի տոշ տո հանդուրժել։ Հələ մի հատ խաղեր է տալիս։ Այդ անասունը նոյեմբերից հետո ինքը դեռ խաղեր է տալիս։
Առավոտվանից սկսվել է սրա նրա դեմ հետապնդումները, հիմա ասենց կարդում եմ օրվա ընթացքում մի քանի անգամ, նոր էլ դեռևս հիմա լայվ գնում է, Կարեն Բեկարյանին, out of all people, այնքան զարմանալի է, Կարեն Բեկարյանին, հրաշալի փորձագետ, հրաշալի մեկնաբան, վերլուծաբան, վերին աստիճանի հայրենասեր, հիմա իրան ԱԱԾ-ի է կանչել։ ԱԱԾ-ը ես կանչում, որ ինչ անես, այ դեբիլ անասուն, ախր ինչով ես դու զբաղված, հիմար, հրաժարականդ գրի գնա, այն ամենը ինչ որ քեզ 90-ականներից ճանաչող մարդիկ ասել են ու գրել են քո մասին, հիմա ամբողջ ազգը դա գիտի, այսօր բոլորս էլ կարդացել ենք, քո ատելության պատճառը Վազգեն Սարգսյանի հանդեպ, քո այս հիմար, երեխայական, պապու արտակնոցի, իսկապես փիփերտով կոմպլեքսները, Սերժ Սարգսյանի հանդեպ, ողջ Արցախի հանդեպ, արցախցիների հանդեպ, Արցախը Հայաստանից բաժանող ստահակ, բոլորս գիտենք դու ինչ մատերիալից ես սարքած, մենք գիտենք, որ դու արնախում տականք ես, որ դու ցանկանում ես, որ մենք բախվենք, որ դա ներկայացնես, իբր թե դու ինչ-որ տենց աննախադեպ, ինչ-որ չգիտեմ ինչ, պերաշկի, ինչ-որ եսիմ ինչ ես կատարել, ինչ-որ տենց եսիմ արտարոց մեկն ես, ուզում ես տարածաշրջանում, մեծ բեկում բերես եւ այլն, այն դեպքում, երբ որ տականք, այն ինչը հայոց առաքելությունն է, այն է պանթուրանիզմի, այսինքն պանթուրանիզմ, որը թե իսլամի դեմ է, թե քրիստոնեության դեմ է, դրա զարգացման գործակալ ես դարձել, հայ լինելով, ոչ բարով Հայաստանում ծնված լինելով, մեծացած լինելով, դու շարունակում ես Հայաստանը վաճառել հանուն պանթուրքիզմի, ու դու շարունակում ես ներկայացնել, իբր թե դու քեզնից ինչ-որ բան ես ներկայացնում, դու քո այդ եթիմ անասուն կնիկը, այդ քո լակոտները, այդ քո լակոտակրացիան, որը վերանգած ազգային ժողովում, ԱԱԾ-ն Կարեն Բեկարյանին բերման է ենթարկում, վաղը ժամը 11-ին Նարեկ Մալյանին ասել են կգաս կենտրոն ոստիկանություն, չգիտեմ ինչ արել, այ քեզ բան, Անժելա Ալիբեկովային բերման են ենթարկում, իսկ թվում է այս գիշեր սաղազգը պետքա ոտքի կանգնի, այս ինչքան եթիմություն ա տիրում Հայաստանում, որ թուրքը գալուց, այս թուրքի գործակալները մեզ վերցնում են ու այս ընձերի իբր թե իրանց արևին ոչնչացնում են, Այսօր կարդում եմ ինչ է, այն Տարոն Չախոյան, մի հատ աննասուն հայվան կա, դու եթիմի ծնունդ ես, լավագույն դեպքում, իրականում դու կարաս կարդաս Գագիկ Սողոմոնյանի էջի պարունակությունը, սաղ բարերը քո հակով են, եթիմ անասուն, պատերազմի օրերին, երբ որ ես այս ամեն ինչը հրապարակում էի, այդ անասունը իմ էջի դեմ հարձակում էր կազմակերպել, ու այդ անասուն եթիմի ծնունդը հիմա, վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ պաշտոն է ստացել, այ այդ եթիմի ձակը Երևանում ման է գալիս, ինքը ախրանա ունի, ինքը շոֆեր ունի, այդ փողերը դուք եք վճարում, այտենց եթիմություն անում է Էրդողանը, որը օրինակ բոլորը տեսնում եք, հուսով եմ տեսնում եք, հետևում եք, Ստամբուլի կարևորագույն Թուրքիայի համալսարաններից մեկում ամենաազատական մտքի եւ այլն Բոգազիչի համալսարանի ռեկտորա նշանակել, մի հատ եթիմ անասունի, որը համալսարանի հետ որևէ կապ չունի, որի ուրեմն ակադեմիական աշխատանքը ամբողջովին արտագրված է, եւ որի միակ ծառայությունը Էրդողանի, դա 2016-ից ի վեր ֆեյքերի զոմբիների ֆաբրիկաներ պահելն է, բոլոր սոցցանցերում այնպես, որպեսի դրանց ուղղորդմամբ Էրդողանը բանտարկի հսկայական քանակությամբ քաղաքացիների, ում ինքը ուղղակի անվանում է ահաբեկիչներ։ Ուրեմն դու Տարոն Չախոյան, եթե դու նշանակվել ես Կոկոլի կողմից ինչ-որ պաշտոնի, դուք երկուսդ էլ Էրդողանի եթիմ հայվան քսերոքսն եք, այսինքն դուք թուրք եք, այսինքն այն ինչ որ դուք կատարում եք Հայաստանում, դա թրքացում է, նշանակում է դու եթիմի ձակ ես, ու ձեզ դատու դատաստան է հասնում, նույն ձևով նավոճիկություն են անում հիմա բոլոր այն հայրենասեր գործիչների հանդեպ,
ովքեր իրապես 3 տարի շարունակ իրենց բոլոր մասնագիտական ձիրքերով, տաղանդներով, հիմնավոր կերպով ներկայացրել են ոնց է կոկոլն ու կեկել կոչվող աննասունների զույգը չպսակված վաճառում հայրենիքը։ Հիմի դու եթիմի ծնունդ, հիմի հանում ես մարդկանց բանտարկես, որ ինչ։ Որ ինչ։ Ու սա Թավշե 2018-ի փողոց փակացներ, որ նոյեմբերի 9-ից տանեն ստացեք դուրս չի գալիս, որովհետև ընդդիմությունը ինչը ձեզ ծրագիր չի ներկայացրել, չի եկել ձեր տուն ասել, օй, եթիմներ, հիմա ինչ եք տուն նստած։ Սա բանը, ժողովրդավարությունը, ազատ խոսքը, ինչ է սա։ Թե դուք եք պատրաստվում էռատու դառնաք, բացեք ձեր եղած-չեղածը Թուրքի առաջ պարկեք, եթիմների հավաքածուներ։ Այդ էյուեյի, այդ պրադվին ուտի աննասուն հայվան զանգվածները, աղջիկները, բաները, անչիս պատկերացնում քաղաքը ոնց է ժպտում եք հիմա եթիմներ, թե սպասում եք Թուրքը գա նոր ժպտակ։ Ինչի համար եք դուք վաբշե շնչում ու ապրում Հայաստանի Հանրապետությունում։ Ձեր երազածը եվրոպեիզացված Թուրքիան ու Ադրբեջանը ինչ չեք գնում Բաքու եւ Ստամբուլ ապրեք։ Ու որ ԱԱՑ-ն է իրականացնում այդ ձերբակալությունները։ Մի հատ հենց խորացեք։ ԱԱՑ-ի պետը գնացել է Մոսկվա, որպեսի համոզի մոսկովյան իբրև թե իր կանալներով, որտեղ ինքը ոչ թե հայրենիքի պաշտպան ազգային անվտանգության ծառայության պետը, ինքը Նիկոլի հետանցքի պաշտպանը, ինքը այնտեղ մուտքագրողն է, face control անողն է ներսը նստածն Աբազով, այ աննասունի ծնունդ, այդ պլոջիկ չունեցող կենթանակերպ, Արցախը հանձնած եթիմի թուլա, այսա Հունաստանի դիմոկրատիայից եմ ես քեզ ասում, աննասունի վաստակ, գնացել ես Մոսկվա, որ քո աննասուն պաշտպանյալին ոչ մեկ ընդեղից չկպնի յանեմ թե, բարեխոսես, որ ԱԱՑ-ների և բանի ռուսական ուժայինների համակարգը ձեր կոկոլիկին բան չասի, բա ձեր կոկոլիկը չեր կռանալու Ռուսաստանի Դաշնության առջև, ինքը սողալով չեր գնալու, ինքը քո գլխի տերն է, հայվան անասուն, դու երեխեքը կասի պապա սպագոն ունի, եթիմ։ Այդ եթիմին ոչ մի հայ չի ընդունել, ոչ մեկ իր այրեսը չի ուզեցել տեսնի, ու ասել են այդ քո կոկոլիկի փորացավը կվերցնես կուլ կտաս, ուստեից ռադդ կքաշես կգնաս։ Նայ գիտեք ինչ ծանոթա մեջտեղ գցել, ում դուրնա ծեծել, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության պետը, ում դուրն ես ծեծել այդ թուրքի լամուկանասուն։ Գոտ Նիսանովի մոտ է գնացել, դիմել է Ռուսաստանի Դաշնության թիվ 1 տազիկ օլիգարխին։ Այ եթիմի ծնունդ դու հիմա Հայաստանում մարդ ես ձերբակալում, ինքդ քեզ ձերբակալի, դու вообще կնիկդ հայ է, դու այդ աննասունին տուն ես թողելու այսօր։ Այդ եթիմի գերատեսչությունում աշխատող մնացած պագոնավորները դուք հայ եք արա, դուք այդքան աննասուն եք։ Ադրբեջանական պրեսան ճոխ պատմումը, ոնց են արցախցի իշխանավորների հետ առաջին անգամ իրանք հանդիպել։ Միքայել Մինասյանը բացահայտում է, որ նրանք պատրաստվում են շուտով Արցախից ինչ որ մնացել է, ինտեգրեն Ադրբեջանի կազմում։ Դուս է գալի Facebook-ի կապիկ աննասուն եթիմ Արայիկա Հարությունյան, դու աննասունի եթիմի ծնունդ ես, դու թուլա ես։ Ասում է տիզմեն չկա չի լինելու, հավատամ այ անասուն, մի հատ կոֆեիտ բաժակը խմի շուրտուր նայեմ տենամ, հավատում եմ, թե չեմ հավատում։ Դուք այդքան աթորի մեռած ստաղ, ենիչեր են սրանք, հորս սարև, ենիչեր։ Այն որ թուրքը բերես սրանց տարել է, իրանց մոտ տրենինգի է տարել, առաջին գործը թլպատել է, 100%-անոց թլպատում է եղել, որտև գոտկատեղից ներքև դատարկություն է։ Причем даже Торիչելյան չի այդ դատարկությունը, պրոստը դատարկությունը։ Քո անունը Արմեն Աբազյան, այ ԱԱՑ պետ, այ դեբիլի թուլա։ Անունը դիր Յոլդա Շաբազով, աննասունի վաստակ, են մնացած են դատախազության եթիմ անասունների հավաքածուները։ Միան շիզիկ աննասուն։
ում կյանքի միակ կրեշչենդոն եղել է, որ ինքը փրկվել է, իր կյանքը փրկել է Սերժ Սարգսյանը։ Ասել է դե լավ մի գյուլեք, այսքանի իրան դաս կլինի։ Սաղը թլպատված ենիչերներ եք։ Ու այդ իմ երկիրն արա, այդ թուլ եք, այս ոնց ասես, նայում ես Քուրդիստանը կրակների մեջ Իրաքում, սաղ վարվում է, սաղ հյուսիսը, իրար սպանել է տվել, իրար պարակտել է, իրար դեմ է անել, քանի հոգի ոչնչացնում է, տարածքները վերցնում է, ռեսուրսները վերցնում է, Հայաստանում նստած են եթիմի թուլեք ու իրանց թվում է, այդ թուրքը, որ գալու է ինչ-որ ճանապարհ կառուցի, ինչ-որ գազատար ու ինչ-որ նավթամու, դրանից իրանք փայատեր են դառնալու, ամենաառաջին փայատերը դառնալու է եթիմի աննասուն հայվան գրզո դեբիլը, դեբիլի ձակ, աննասուն, 90-ականների երկիրը թալանած հայվան խուժանի մեկը, Այն ամենայն նստվածքային պլանկտոնը Երևանի, որովհետև դրանց ոչ մի ձեռո չէր կպնում, Երևանցի տղամարդկանցից ոչ մի դրես չէր բարևում։ Այդ եթիմի թուլեկի ենիչերը հավաքածուն։ Թուրքը ձեզ տարել է պաշկեկով սաղի թլպատել է, ներքևը բան չի թողել, բերե գցել է Երևանի փողոցները, այ աննասուններ։ Այս ինչ լուրեր ես կարդում, Սփյուռքից բացում ենք լուրերը կարդում ենք Հայաստանից, ասում եք, էս ինչա կատարվում, էս ով է սրանք։ Էս ինչա, էս ով է։ Մեկը կար, մի հատ խմբագրուհի կար, ասում էր պետք է քաղաքակիրթ, իշխանափոխությունը քաղաքակիրթի հոտ առնում ես սրանից։ Փեսետել է համահեղինակ ես աննասունությունների։ Սրա որ հատվածն է քաղաքակիրթ։ Դառնում ենք Թուրքիայի վիլայի ճոճ։ Այս քաղաքակրթություն է կոչվում։ Այս կոչվում է ԱԾՊ, այս կոչվում է պաշտպանության նախարարություն։ Вообще խենք շալվար հակնում նոր գործի գնում, պես ու տասը յուբկա թող հակնի, Անիկ Գասպարյանը թող յուբկով գնա, Սասունը Խաչատրյանը թող յուբկով գնա, այսօր ինչ որ կարդացի Սասուն Միքայելյանի մասին դու вообще կարաս յուբկեն տունը թողես։ Անա ձեր վրա տղամարդու հալ կա, իսկ ի՞նչ եք դարձրել, Երևանում նորմալ տղա չի մնացել։ Լրիվ ոսի վաստականոց է դառը քաղաքը։ Ինչ է նշանակում, որ բանակցում են Սյունիքը հանձնեն, Գեղարքունիքը հանձնեն, Արցախը ինտեգրեն Ադրբեջանի կազմում, դուք նստել եք, զար եք խաղում, արա, քաղաքակիրթ եք խաղում, ում եք քաղաքակիրթ խաղում, ում է սա ածը տանում, եթիմի թուլը, ձեր ածն չի, որ գնացել հարցում արել ու բացահայտել է, որ մաքսիմում աջակցությունը ձեր եթիմ անասունին, եթե լինի ընտրություն, լինելու է 17%, այն որ հորից մորից ադրբեջանցի ու թուրք են, այդ դրանց վաստակները, խոսքի Անուշ Բեղլոյանի կոպյաները Հայաստանում, այդքան էդ մենակ, այդ 17%-ին առ հավաքի ածում իրար էդ նստեք բլոտը նարդի խաղացեք, եթիմի աննասուն ծնունդ, սրանց վիճակը նայեք հլը մի հատ, խանգարում ենք, որ երկիրը հանձնեք, արա, խանգարում ենք մենք ձեզ, Թուրք եք ելեք ասեք թուրք եմ են Արմեն Սարգսյան Բանգլադեշի բան է, բարի բուն իմաստով Բանգլադեշ երկրի ֆուտբոլի հավաքականի հետ նկարվել է, չի կարում, Լոնդոնը կարոտում է խեղճ մարդը, գալիս է Հայաստան, սաղ հայ են, Երևանում քայլում է, մի հատ սև սրճագույն բան չկա, տենց փնտրում է փողոցներում, չկա, հավաքվում հետները նկարվում է, այտենց եթիմություններ արեք, ինքը տենց բրիտանացի է իրան ներկայացնում, դուք է թուրքերի հետ ձեր նկարները, ոնց էր են ասուլը, Կապտամազիկ օփյումասեր կենթանին, որը քնել մնել է, այտենց ադրբեջանական ԱԱԾ-շնիկի հետ բան, դուք էլ այտենց ձեր սրտի ադրբեջանցի, տազիկստանցի ԱԱԾ-շնիկի հետ, նկարվեք, անկողիններից չգիտեմ որտեղերից, նկարները դրեք, ասեք, որ դուք թուրքի վաստակ եք, որ ձեզ թուրքն է այն բանից անում, ու ձեզ դա հաճույք է պատճառում, բացահայտվեք, ինչից եք վախենում, Բա ինքը ասում է, որ ինքը շփվել է հասարակության լայն շերտերի հետ և այդ լայն շերտերը ասել են, որ իրանք չեն ուզում ընտրություն լինի, որտև իրանք սիրում են իրանք սրդի եթիմ աննեսում վարչապետին ու իրա դեբիլ աննեսում կնդան թքեմ ես դրա երեսին։ Սոված մարդիկ առանց տնտեսության, առանց ներդրումների, առանց գյուղատնտեսության, առանց ոչ մի բանի, յանեմ թե փողոց են փակում այդ եթիմին։ Ճամփ են կտրում են, որ ասեն որ չոպիտ ջան, այս թավիշը թարգել, թավիշ մի եղի։ Վազգե Սարգսյանի կողմից կզծրած եթիմ անասունը պետք է թարգի ինչ որ ինքը թավիշ է, հիմա պետք է թարգի թավիշ լնելը։
Այսինքն իրանք հաց, ջուր, Արցախի հարց, զոհվածներ, գերիներ, հողեր, այս հարցերը չեն տալիս, հայը կանգնացնում է այս եթիմի թուլին, հա, հետո պարզում է այդ գյուղացիների խոստացել են, որ իրանց անասուններին անասնակեր կտան, իրանց չգիտեմ հողին չգիտեմ ինչ կտան այս կոմեն կոմ, հա, դրա համար են իրանք գնացել այդ շոուն կազմակերպում, բոմժի անասուն գեղցիները, Հայաստանը բոմժանոցա դառը, թե էտա հասարակության լայն շերտը, են անհայտ ծակման թրքախոս մի հատ անասուն կա ռոլիկը, որ սենց ֆռում է, այդ կանգնացրել է ու դες թրքերենով այս եթիմ անասունին, վարչապետի աթոռը զբաղեցրած եթիմ անասունին, ասել է, որ հերիքա թավիշանես, ու ես էլ ածը Արմեն Աբազյանը, գոդ Նիսանևն է քեզ ուղորթել կյանք, որ պտի սաղին ձերբակալես, դուք եք ուծեչք եք հարել ադրբեջանական պրեսայում, որ Հայաստանում ամբողջ էլիտան, ճիշտ իմաստով էլիտան, քաղաքական, հասարակական էլիտան, այսինքն հայությունը, պատրաստում է քո նման թրքի վաստակին, հանի ու ռադանի Հայաստանից, որպեսի ընդեղ տպեն, հա? Որ հետո Կոկոլիկը ու Ալիևը նստեն ու նայեն ինչ են ասում Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը ու երկու աղբեր տակը լցնեն օպերատիվ կապի պայմանները օգտագործելով օպերատիվ կերպով երկուսը տակները տեղ լցրել Հիմա տակները լցրած սպասում եք վաղը ինչ պետքա լինի Հիմի բացում է սաղ տազիկական աննասունածն ու կարդում է ու մեն բերման ենթարկում Երևանում Ինչի համար են ձերբակալությամբ սպառնում Այս նորմալ է Ես հատուկ ես դիմում եմ այդ փողոց փակած ու մինչև մա տունը նստած դիվան քշող որոշակի պրադվինուտի մասային նորմալ է դա Որ թե Թուրքիայում են նման բռնություններ իրականացնում եւ թե Հայաստանում եւ Հայաստանը պետքա թրքանա Դուք տենց եք պատկերացնում ու Թուրքիան այդ ՆԱՏՕ-ի սրտի զարդն է ու պետք է անպայման Հայաստանը թրքի տակ պարկի որ ձեր սրտի Ամերիկան ու Բրիտանիան հանկարծ ինչ որ շփոթվեն հայամետ մի բան անեն կամ ասեն Դուք այդքան եթիմ եք, արա ուղեղից եթիմ եք ձեր էլ ուղեղներն եք թլպատել Են որ ցած բացում կարդում ես նորությունները ու ասում ես այս Հայաստանն է Այս Հայաստանը կարդում, որտեղ կարդում եմ Թուրքիա, հետո կարդում եմ Հայաստան, տարբերություն չկա։ Անդեղ այդ բան թուրանիզմի հետ իր Էրդողանի կարմիր խնձորը կտծրած հեսա կգնանք, այս կգրավենք, այն կգրավենք, սոված ծառաբնգած են, ոչ իրավունքներ ունեն, ոչ ազատություններ ունեն, օրը մեջ ես իմ հարյուրներով մարդ են բերման ենթարկում, այդ համալսարանի ուսանողները, որ ցույց են անում, սաղ են անվանել ահաբեկիչներ, այնտեղ քրդերը բան են անում, ոդկի են կանգնում Իրաքում, ինքը Թուրքիայում ես իմ 300 քանի քուրդ վերցնում է բերման է ենթարկում, այդտենց աննասունություններով է զբաղված, նույն բանը էս եթիմի թուլեն, շուր ես գալիս Հայաստան ես կարդում, նույն բանը Հայաստանում, այս եթիմի թուլն, այս բարի բունի մաստով, պապի արտակնոցի անցքից դուշ չեկած գոյակցությունը։ Ու այս գոյակցությանը խոնարհվում ու ծառայություն է մատուցում այդ եզի հայվան ԱԱԾ կոչվածը ու այն մնացած ոստիկանությունը, դուք անասուն եք, արա, ում ամուսինը ԱԱԾ-ի աշխատողը, ոստիկանության աշխատողը եւ այլն, կարեք ձեր մարդկանց ասեք, Վաղը իրանց հայավարի պահեն, կարակ ասեք իրանց ընենց պահեն, որ երբ որ ես կարդում եմ թուրքական նորությունները, հետո գալիս եմ հայկական նորություններ կարդամ, ես տարբերություն զգամ։ Ոնց եք դուք այդ եթիմներին տուն թողում, այդ Արմեն Աբազյանի կնիկը, այդ քո եթիմ մարդուն ոնց ես տուն թողում, Թուրքի այդ հաց կերած անասունի թուլին դու ոնց ես տուն թողում, արա, ոնց ես դու դրա հետ քնում, այդ քո երեխեքի հերն է, արա։ Դաժե թե խիա ազգային անվտանգության ծառայությունում ինքը Սեդա ջան նոր գրեցին որ իրանց բաց են թողել մենք ստեղ բան չենք անում էլ ես 24/7 news չեմ անում ես ուրիշ թեմա եմ խոսում Իմ համար ուղղակի սենց զարմանալի է ես երբևէ նորից կարողանամ կարդամ Հայաստանի նորություններ որոնք իրենց էությամբ տարբերվում են Թուրքիայից ու Տազիկստանից Բռնապետություն կարդաս, բռնապետություն։ Մի բռնապետ էլ լինի այդ եթիմի թուլեն։ Ասես հանուն հայրենիքի է հողերը մեծացնում այս անում են անում, մի ձև նստես մտածես էլի, որտեղ մեկը շիզիկ է, մեկը ուղեղից կտծրած է դեբիլ հայվանը, դեղերով, մեղերով վերընկած։ Հիմի վաղը ինքն ու Ալիևը իրար հետ նստելու են նայեն, թե ոնց պետքա իրանցից փող ստացած մլիցեկը, որտեղ այդ մլիցեկին էքստրա փող որ տրվել է, այդ Արցախի վաճառքի փողից է։
Այդ ձեր մլիցա մարդիկ, որ բերել են հաց են դրել ձեր սեղանին, են 570,000 դրամ էքստրա ստացածները։ Ձեր կերած հացը թուրքի հաց է։ Թուրքի ձեռից եք վերցրել, այդ կնանիք, այդ ձեր երեխեքին որ տվել եք, դուք թուրք եք, թրքացած եք։ Այդ թրքացած մլիցեքը ինչ են անելու ժողովրդի հետ, ինչ են անելու հայերի հետ։ Ամբողջ հայոց պատմությունը 5000-ամյա տանելու եք, լցնեք կոկոլի պապու արտակնոց ու դառնանք նորից ոչնչություն, ոնց որ 700 տարի ապրել ենք թուրքական լծի տակ, մեր աննասուն խելքի պատճառով։ Կարող է հենց Աբազյանը թուրք է։ Ես չեմ պատկերացնում, այդ ինչ վիճակի, այդ ինչ աննասուն վիճակի մեջ պետք է անգնես, որ գնաց հանդիպես Գոտ Նիսանովի հետ, Լեռնահրեա, որը ամբողջապես Իսրայել-Վաշինգտոն կապը պահպանող այն էակն է, որի շնորհիվ որոշակի զինատեսակներ, հետախուզական տվյալներ եւ այլն գնում հասնում է Բաքու եւ գործում անդեմ Իրանի, գործում անդեմ Հայաստանի եւ ինքը գործելու է անդեմ Ռուսաստանի Դաշնության։ Այդ 5 Ղարաբաղները, որով թուրքերը սպառնում են Ռուսաստանի Դաշնությանը, այդ 5 Ղարաբաղների համահեղինակներից մեկը այդ Եթիմ անասունն է, այսինքն պանթուրանիզմ, որը ցանկանում է թե Իրանը փլուզել, թե Ռուսաստանի Դաշնությունը փլուզել եւ թե կամաց հասնել Չինաստանին։ Ինչի է Հայաստանի ԱԱԾ-պետը գնում հանդիպում Գոտ Նիսանովին։ Ինքը ում է ծառայում։ Այդ ինչ առումով է դա բխում Հայաստանի շահերից, այդ մենակ կարա բխի Թուրքիայի շահերից, իսկ չկա այդպիսի շահ, որ ընդունելի է թե Հայաստանի եւ թե Թուրքիայի համար, չէ, չկա տենց բան։ Ու տեսեք ում են բերման ենթարկում, իբր թե կասկածյալ, իբր թե չգիտեմ ինչ, իրանց արևին ինչ որ տենց հոգեբանական ճնշում։ Արա հոգեբանական ճնշվածները դուք եք ամեն անգամ գնում եք Թուրքիի հետ հանդիպման, արա։ Թուրքիա եղած չեղածը պաչում ուտում լպստում հետ գալի երկիր, արա։ Այդ զզվանքներ, այդ Թուրքի հետոյքա բնակներ։ Այդքան Ալիևը, այդ ձեր սրտի աննասուն կոկոլին, այսպես մցրեց ցեխը։ Միատ դաժե տուգանած կաս Աբազյան, այ աննասուն, ասած կաս կլնի լակոտին մի քիչ ուրիշ բարերով դիմեք, թե Գոտ Նիսանովի սրտի կոկոլն է դարել ինքը, այ եթիմի թուլա։ Տազիկստանի ժողովուրդը վիճակագրորեն 73%-ը կողմը, որ կոկոլը ելնի Հայաստանում վարչապետ, դու աննասունի ծնունդի ազգային անվտանգության ծառայության պետն ես, դու ում պետն ես, դու ինչ գրող ու սև ջանդամ ես, այդ ոնց կարա Հայաստանի ղեկավարին աջակցի Տազիկստանը, 17% Հայաստանի ներսում, մաքսիմում 13-ից 17%, Տազիկստանում 73%, դու ում ես պաշտպանում, այ եթիմի թուլա։ Ինչի ես գնում իր համար միջնորդություն անես։ Հրաժարականը դու ռադդ քաշի, հենա քեզնից առաջվաներ ասում է ես գրեցի կանգար եւ դուս եկա։ Դու էլ գրի կանգար ու դուս արի։ Վախում եք մի բան անեք, արա։ Էս ովքեր են սրանք։ Ուր էր թե Ազերստանի վարչապետը լներեց եթիմանասունը։ Թուրքական տրոյական զի եկել է կոնկրետ պլանավորված Հայաստանը ներսից քանդում է։ Ու վաղը պետքա ցույց լինի, իրանց ասելով հասարակության լայն շերտերը իրանց են պաշտպանում, հա, իբր թե այնտեղ մարդ չկա, բան չէ, միշտ այտենց գրում են։ Թիվ չկա, ոչ մեկ իրանց չի պաշտպանում, այս կողմ այն կողմ, ինչ որ տես նախքին բառն են օգտագործում, ձեզից նախքին կա, այդ մակունց աննասունից նախքին կա կամ կոկոլից նախքին կա, այնա կարդացեք։ 93 թվին ինչով է զբաղված եղել ձեր աննասուն կոկոլը։ Քելբաջարի կռիվների մասին հեշություններ գրելով է զբաղվելուց եղել։ Ում զակազով, հհշական զակազով, ինչի, որ այն ժամանակ էլ Արցախը ոչ մեկ չպաշտպանի, ոչ մեկ չազատագրի, որտեղից է լսել այդ ինֆորմացիան, ասում է հեչ քայլում էի փողոցով ինչ-որ մարդիկ քննարկում են ինչ-որ բան, ես գնացի 93 թվականին, ես գնացի ու հոդված գրեցի, ու սաղկյանքը տենց, Հիմա սենց փողոցով ման է եկել ու լսել է, որ պանթուրանիզմը լավ է լինելու Հայաստանի համար, եկել է Հայաստանը պանթուրանիզմի է ենթարկում։ Այնպես որ վաղը, ով որ, ոնց ասեմ, ով որ տանը նստեց, նա պետքա պատրաստվի թուրքերին ոչ թե հյուրընկալելու։ Դուք Սումգայիթի ու Բաքվի հայերից ձեզ մի վերգերադասեք։ Սիրիահայերից, ովքեր թուրքական ահաբեկիչների փայ դարձան, Իրաքահայերից,
ովքեր թուրքերի եւ իրենց հովանավորած ահավեկիչների փայ դարձան, դուք իրանցից ձեզ վեր մի դասեք։ Այ ոնց որ մտել էին այդ հայերի տներ, ինչպես որ պղծել էին իրենց, պատշգամբներից դուրս էին նետել, դա լավագույն դեպքում։ Երբ որ իրենց ողջ հրկիզել էին, երբ որ իրենց կտանքների են ենթարկել ժամերի ընթացքում, հետո դաժանաբար սպանել էին։ Դուք եք ձեր 2018-ի փողոց փակածներով ու տունը նստածներով, ձեզ թվում է դուք այդ հայերից ինչ որ մի քանի գլուխ բարձրեք, որտեվ դուք ասենք ամերիկյան համալսարանից դիպլոմ ունեք, կամ ինչ որ եվրոպական գեղ ձեզ ասել է, որ դուք ժողովրդավարության, չգիտեմ, մեծ կանթեղ եք դառնալու Հայաստանում։ Թե Ֆրանսիայի դեսպանն է գալու մտնի ձեր տուն ու ձեզ փրկի այդ թուրքերից, թե Անգլիայի դեսպանն է գալու ձեզ փրկի, թե Անդրկովկասում ճամփորդող մեծ Բրիտանիայի արտգործնախարարուհին է գալու ձեզ փրկի։ Ով է քրդերին հիմա փրկում, որ պետքա գան ձեզ փրկեն, ու որ դուք ձեզ համարում եք իրենցից ավելի լավը եւ պուպուշը։ Թուրքը ձեր դուրը ծեծելու է, ասելու է, միացենց կասենք ձեր կրթական ցենզը ինչպիսին է։ Դուք էլ ձեր դիպլոմները ու չգիտեմ ինչերը ցույց եք տալու, հետո փամփուշտից սարքած զարդերն եք ցույց տալու, հետո ցույց եք տալու ձեր այն ճերմակ հագուստը, որը դուք հագել եք եւ գնացի կանայք հանուն խաղաղության, կազմակերպության շրջանակներում կազմակերպված սահմանի վրա շեֆիլների, մամաների եւ քույրերի հետ հանդիպմանը բան, այդ եք ցույց տալու։ Այդ սպիտակ շորը, որ դուք թուրքի վրա լացած կաք, հետո ասուլի պես նկարներ եք ցույց տալու, որ դուք թուրքի հետ քնած կաք, ու նարկոտիկ քաշած կաք։ Ու հետո թուրքը որոշելու է, որ քանի որ դու այդքան լավ հայկին ես, ինքը քեզ չի սպանելու, ու քո տուն չի մտնելու, քո տունը չի պղծելու, քո երեխեքին չի նայելու։ Դուք ավելի լավն եք, քան արցախցի մայրերը, երեխաները, ում դուք դարձրիք թուրքի բաժին, այտենց թողիկ ու թռակ ու հիմա տանը նստած եք։ Ու բողոքում եք, որ ինչ որ ընդդիմությունը ձեզ ինչ որ տենց ծրագիր չի ներկայացրել։ Իսկ դուք արժանի եք, որ ձեզ ինչ որ մեկը որևէ ծրագիր ներկայացնի։ Դուք ծրագիր ներկայացրել եք, երբ որ 2018-ին փողոց եք փակել։ Ձեր այդ սախ պրադվունտուներով, այդ որ ձեր երեխեքին առել ընկել եք փողոցներ, որ հանկարծ ոստիկանները ձեզ չգիտեմ ինչ չանեն, ու այդ ոստիկանները այդ ժամանակ հայ էին, ու իրանք հայ կնոջ ու երեխեքի վրա ոչ մի բան, ոչ մի ձեռք, ոչինչ չբարձրացրեցին։ Դուք ծրագիր ունեք, երբ որ այդ փողոցը փակել եք, Հայաստանի եւ Արցախի զարգացման ծրագիր ունեիք, դուք հասկանում եք ինչ եք անում, որ հիմա ուրիշներից ինչ որ բան եք պահանջում։ Դուք առհասարակ որևէ պահանջ ներկայացնելու հիմնավորում ունեք այսօր։ Դուք իրոք պահանջ ներկայացնելու տեղ ունեք։ Ավելի քան զոհված տղաների մայրերն ու հայրերը, ավելի քան այն 6 տղաների հայրերն ու մայրերը, ով պարզվում է ողջ են եղել մարտերի ավարտից հետո եւ կորած են եղել Արցախի անտառներում։ Ու ինչ որ շիշ բռնողի աննասուն աղբեր, ԼՏՊ քորի ծառա եթի մի տղա, կոկոլիկին ասել է, որ դրանք մինչեւ հիմա մեռած կլնեն, ու ձեր կոկոլիկը չի գնացել այդ 6 երեխուն չի փրկել։ Կոկոլիկը մենակ իր տղուն է փրկում, իր աշոտիտիկին։ Դուք այդ երեխեքի ծնողներից ավելի մեծ պահանջ ներկայացնելու տեղ ունեք։ Դուք տեղ ունեք, ասեք, որ Վազգեն Մանուկյանը ձեզ այսինչ ու այսինչ առումներով ձեռ չի տալիս, այն մեկը սենց է, այն մեկը նենց է, то есть աբիսողում աղայություն։ Աղջիկ գուզեմ, 16 տարեկանը լա, մեկ աչքը գանաչ, մյուս աչքը գաբույտ, քիչ լավ ուդողը լա, որ համապատասխան դեղերը մարմնի վրա քիչ մասանք փոմփուլիկը լապռնելու դեղը լա, բայց միևնույն ադեն ադաստիճան շատագեր չլա, որ շատ թրամ չձախսեմ, փարա չձախսեմ, շատ ջաշ չառնեմ ադոր վրան։ Սաղը տաբիսողում աղա եք դարել, փողոց դուշ չեք գալու, դուք ամոթից կարակ պրոստը գետինը մտնեք, գնաք Ազատության հրապարակ, ծնկաչոք այսինքն ծնգնեք այդ հրապարակի ասֆալտին, որ փրել է ձեր սրտի վարչապետ Եթիմանասունի, Սուրեն Պապիկյանը ինչ Եթիմանասունը, ասֆալտ էին փռում յանım թե, այդ աղ է միած զարգացում, ու գիտեք ինչ են այդ ասֆալտը փռել, որ թուրքերը ավելի սահուն քշեն Հայաստանի ճամփեքով, թուրքի համար են այդ կառուցել։ Բայց այն որ մեր դպրոցները, մեր եկեղեցին, մեր բանակը, մեր առողջապահական համակարգը սաղ կազմակերպում են, սաղ ծախում են, սահմանամերձ գյուղերի ծննդատները հիշում եք որ փակում էին, որտեղ առաջ Սորոսիչը, Արսեն Սորոսիչը գիտեր, որ սահմանամերձ գյուղերը անցնելու են թուրքերին։ Այնտեղ էլ հայ չպետքա ծնվի։
Հիվանդանոցը թողում ես, թուրքը գալի մտնում է ինչի պետությունը փող ծախսի, ավելի լավ է ինքը պարգևավճար ստանա։ Այս ամեն ինչի համաեղինակն եք դուք։ Գնացեք աղոթեք ազատության հրապարակում, թողեք գեդինը բացվի, մտնեք մեջը։ Այ անասուններ։ Այս չի ձեր կոկոլն ու կեկելը։ Ժողովրդավարություն ենք ուզում, ենք բռնապետությունում ենք ապրում։ Բռնապետությունում ենք ապրում 2018 թվին։ Հիմա էլ եկել է ազատությունը։ Ու ազատությունից մենակ մահվան հոտ է գալիս։ Անverջ մահվան հոտ։ Ու դուք տունը նստելու եք, բայց էլի Բեգովան, Մելոյանը, Բեկարյանը, Նարեկ Մալյան, մյուսը, իրանց պետքա բերմանի ենթարկեն, որտեվ իրանք իրանց սխալ են պահում, իսկ դուք դες ճիշտ եք պահում, որտեվ որ թուրքը եկավ, մենակ իրանց հավատություն անելու։ Տեսնելու է, որ դուք սիրուն տունը նստած եք, բան չեք անում, խելոք պուսիկ, ձեզ ոչ մի բան չի անելու։ Որ ասեմ սոված էին, որ ասեմ չգիտեմ ինչ չունեն, բան տենց բան չկա։ Ում հարցրել եմ իմ շրջապատից տենց լավ էլ կերած խմած նորմալ կյանք են ունեցել։ Բզիկներով էլի, իրանք իրանց բզիկներով, բան, իրանց անձնական կյանքի ինչ որ եսի միջով, հələ գնացի անգամ փողոց եմ փակելու։ Ինձ ասում էի ինչն է տարբերություն ձեզ, ասում է քաղաքը ժպտում է։ Ու ես զարմանում եմ, էլի, որտեվ ես այդպես քաղաքում չեմ ապրում, որ ոնց ասեմ, դուս գաս փողոց ու սաղ ժպտում են, ասենք այդ բան ես Պիտերում եմ, պիտերցիք չեն ժպտում, այսինքն մարդուն առիթ է պետք, չէ՞ ինչ որ տենց ուղեղի հետ կապ ունի, չէ՞, ուղեղի հետ կապ ունի այդ ժպտալու process-ը, ժպիտը ո՞րն է։ Գնացեք Ամերիկա ժպտացեք, այտենց լոսմոսի չեք, այտենց դեբիլ, նրանց ուղեղներն էլ է թափած, նրանց սաղորը սենես վիճակով ման են գալի։ Գնացեք ժպտացեք, հետ եկեք Երևան, առանց երկիրը քանդելու։ Մի հատ Թուրքիա էպես հարևան թող Ամերիկայի Միացյալ Նահանգները ունենա, հա, ու տես տենեմ ոնց են ժպտալու։ Ուսի պուսի վերևը Կանադայի անգած, ներքևը Մեքսիկայի անգած, իրանք են դրանց կյանքը սա խառնում իրար։ Դրա համար ժպտում են, պսիխոպատը իրանք են։ Հիմա չեք ժպտում։ Հələ մի րոպե կարդամ։ Задержаны администраторы каналов Arm Voice, Армянская Вендетта, а также Габрилянов. На них написал жалобу Баграмян 26. Администратор канала Карабахские армяне был выпущен под подписку о невыезде. Ես այդ ալիքներում ես տեսել եմ, որ իրանք շեր են անում Բագրամյան 26 կոչվածին, ես չգիտեմ ով այդ եթիմին փող տվողը, դրանք էլ են փողով ժպտացողներ, բայց ես նկատում եմ, որ մոսկովյան տելեգրամյան ալիքներում իրանք как-то неопределённо էլ, իրանք չեն որոշել ինչ են իրանք ուզում, այսինքն մենք հստակից հողավաճառների, հողատուների եւ հայերի միջև չեն գծում Որտեվ ես զգում եմ, ես նայում եմ իրանց կանալները, իրանց արիենտիրը, այս ինչ լիդերն է, ամեն ինչ լիդերն է։ Արիենտիրը պետք է լինի Հայաստան առանց Թուրքի։ Հայաստան, Արցախ, Արևմտյան Հայաստան։ Ու բոլորս պետք է միաբանված հանուն հայրենիքի դուրս գանք փողոց։ Հանուն հայրենիքի։ Ոչ մի կոկոլ, ոչ մի կոկոլական, ոչ մի չգիտեմ թավիշ, ոչ մի սորսական, ոչ մի անասուն, որ ինչ է, տնտեսական թռիչքաձև աճ խոստացող, այնտեղ չգիտեմ հայրենիքը կգամ ռազմական դիկտատուրա կսահմանեմ, այս սաղ նույն դասագրքից է, ոնց որ բրիտանական օպերացիաները, որոնց արդյունքում լինում են գունավոր անասունություններ։ Գաբրիելյանը за что, որտեվ Գաբրիելյանը լավ արտահոսքեր է կազմակերպում։ Որտեվ իրանք կարծում են Ռուսաստանաբնակ հայություն եւ իրանք տարածում են այդ ամեն ինչը։ Իմեջերն է հարցակման են ենթարկում։ Էս է այս եթիմը։ Եթիմին 1993 թվականին խղճացել են, չեն սատկացրել։ Եթիմ, քեզ խղճացել են, չեն սատկացրել։ Դու հասկանում ես դու ինչ դժողքի փայ ես դառնալու, որ քեզ շնորհված կյանքի դիմաց դու քեզ այսպես անասունի պես ես պահում։ Դու ինչքան տոտալ անասուն ես, դու ինչքան եթիմ ես, դու ինչքան յենիչեր ես, դու ինչքան թլպատված քուրակ ես, ինչքան ոնց ասեմ, ապուշինի ես դու։ Ու լավ է արել մոսոն, ինչ որ արել է քո վրա, քիչ է արել։ Այդ ու տենց եթիմ ես, իսկ կեկել դու, այն որ հիշում ես մի հատ անասուն լայվ էիր արել, ասում էր, որ հայ կանայք իրանց տղամարդկանց տանեն հոգեբանի մոտ եւ դրանում ամոթ չկա։ Անասուն ջան, եթե դու քո մարդուն տարածելներ հոգեբանի մոտ, այդ ամեն ինչից հետո,
Այսօր մեր երկիրը այս վիճակում չէր ելնի կամ հոգեբանի մոտ կամ եթե ձեր ատելությունը այդքան շատ էր հայրենիքի հանդեպ, հասկանում դուք ինչքան պսիխոպատ եք երկուսով։ Հելնեք գնեք, ձեր նման 2-3 յետիմ կա, չէ՞, մի հատ Վան Մարտիրոսյան կար։ Գնացել է դարել է Տազիկստանի քաղաքացի։ Գնացեք դարեք, արա։ Բայց Չաուշեսկու եք, դաժե ձեզ այս պահին Չաուշեսկուների հետ համեմատելը կոմպլիմենտ է։ Կոմպլիմենտ է ձեզ Չաուշեսկու անվանելը։ Դուք տհաս պսիխապատներ եք, դուք անասուն եք, դուք մարդ ու կնիկ, իսկ ձեզ սպասարկողները առավել ևս, ձեր ախրանան էլ հետը, ձեր ԱԱՑՊ-ը հետը, ՀԿՑ-ի Սասունը հետը, այդ Սասուն Միքայելյան անասունը հետը, այդ սաղդ յետիմ անասուններ եք, յետիմ եք, այդ բառի թուրքերեն իմաստով, ես սաղ կյանք այս բառը օգտագործած չկամ այնքան, ինչքան այս մի ամսում ձեր հանդեպ։ Ու եթե դուք շարունակեք մնաք իշխանության, ես սաղ թուրքերեն գեղեցիկ բառերի այդ սաղ բաները սովորել եմ ձեզ այդ բառերով անվանեմ։ Դու այսքան տղու գլուխ կերած, երկիրը ծախած, վերես ընկել այդ հիվանդ անասուն, այդ կզծրած մարդու կողքը, այ անասուն, որ ինչ։ Շմոտկա հակներ գներ զղտկվեր ես եմ ինչ ռեստորաններում, սաղ կյանք դրա համար ես ապրել է յետիմ։ Ու այս երկու յետիմների համար փողոց փակացնել, այսօր մունատ են գալի, ասում են ինչի իրանք չսպանեցին այդ կոկոլին են թվին, ախպեր ջան, գնացեք դուք սպանեք, հենա առիթը կա, գնացեք սպանեք, այդքան երեխու գլուխ ա կերել, այդ երեխեքի ծնողների մեջ, կանանց մեջ մարդիկ կա, որ փողի դիմաց իրանց այդ երկու անասունների, այդ ապուշենիների առաջ, իրանց տան դուռը բացում են, իրանց նորածին երեխուն դնում են դրանց գիրկը։ Ոնց որ հայերի մասին չխոսամ, հասկանում եք։ Հայերի մասին ես չեմ խոսում, ինչու դաժե Աֆրիկայում այդպես բաներ էլ չի լինում։ Ու իրանք տունը նստած են։ Տունը նստած են, այս յետիմներին իշխանության բերածը, հերիքի տունը նստած, ալում բանել ասում, թող Սերժը չտար, ախպեր քո երեխուն խփեր, քեզ խփեր, հա։ Կալյաս կենարել ես երեխուդ, կանգնի գնացը փողոց ես փակե, քեզ Գյուլներ Սերժ Սարգսյանը, որ դու այդ անասունությունը չաներ, դու ես չէ բերել, դու ես բերե չէ այդ յետիմին, գնա հանի այդ յետիմին ընդեից, իրա կնգա փարչակների հետ միասին, ձեր աչքի առաջ, անհայտ ծագման ինչ-որ մի հատ կնիկ, ինչ-որ յետիմ կնիկ, 3 տարի է, ակտիվ գործունեություն ալ ծավալել առայն, որով ինքը վաճառում է Արցախը ու հիմա Հայաստանը։ Դուք սաղդ հելել եք փողոց, բոլորը դուրս եք եկել, ասում եք Սերժը վատնը, իրանք լավն են, մենք իրանց ենք ուզում, մեզ նախագահ, մեզ վարչապետ, էնա, ձեր ընտրածն է։ Խապվածնը դուք եք ձեզ են խապել, Սերժին չի խապել, կոկոլիկը չէ։ Գնացեք փակեք, գնացեք հանեք այդ անասունի, գնացեք վաղը ժամը 3-ին, անկախ նրանից ինչ հայացքներ եք, դուք լիբերալ, սոցիալիստ, բան սիրում եք, չէ՞ տենց հեքիաթներ պատմել, ոնց որ կանեփ քաշածլնեք։ Պատերազմական երկրում գտնվող իրավիճակում, երբ որ ձեզ սպառնում են առնվազն 2 պետություն ձեր սահմանների մոտ, որ գալու են ձեզ ջնջխեն ուղակի։ Գրիգոր Զոհրաբի գլխի պես գալու են ձեզ ջնջխեն։ Նստել եք տունը ու խոսում եք ինչ-որ քաղաքական կատեգորիաներից։ Քաղաքական կատեգորիաներից խոսելու համար, ոնց ասեմ, դա այնպիսի շռայլություն է, որ դուք պետքա թույլ տաք ձեզ։ Դու դրա համար պետքա ունես նախապայման, այդ մակարդակի հարցեր քննարկելու համար պետքա լինի դրան համապատասխան իրավիճակ, դրա պահանջարկ պետքա լինի։ Դուք այդ պահանջարկից զրկել եք հայկական քաղաքական դաշտը արդեն 3 տարի է։ Չկա նման բարձր մակարդակով ծավալված որևէ քննարկում 3 տարի է Թավիշը հովանավորված թուրքական, բրիտանական, ամերիկյան, սորոսական տարբեր աղբյուրներից բևեռացնում է մեր հասարակությունը առանց քննարկումներ կազմակերպելու։ Ձեզ բոլորիդ լարել էին մեր դեմ, բաժանարար գիծ էին դրել, սև ու սպիտակ։ Դուք չեք ցանկանում որևէ կերպ այլ կարծիք լսել։ Դուք չեք ցանկանում լսել Արցախի մասին,
Դուք չեք ցանկանում լսել սպառազինվող Թուրքիայի մասին, դուք չեք ցանկանում լսել Իրան-Իսրայել հակամարտության եւ այդ խնդրում Արցախի հարավի ռազմավարական կարևորության մասին, դուք չեք ցանկանում լսել գեոքաղաքականության մասին, դուք ոչինչ չեք ցանկանում լսել։ Եվ չկար առողջ քննարկման իրապես այնպիսի մթնոլորտ, որը ես տեսնում եմ արևմուտքում։ Չկային այս տարակարծիք, ուրեմն բազմաբովանդակ շերտերը մեկ հարթակում ներկայացնելու որևէ առիթ չկար դա։ Մենք ապրում ենք 3 տարի սառը քաղաքացիական պատերազմի պայմաններում, որովհետև դուք զորբայի պես ձեր երկու ոտքերը դրել եք կոշիկների մեջ ու թութակի պես կրկնում եք ազատություն կոչվող ռադիոկայանի անասունությունները, որոնք չեն բխում հայկականությունից։ Իրենք մեզ պարակտել են, իրենք էլ ֆակտորն էլ իրանց դեբիլ լրագրողներով, չպատրաստված ոչ մասնագետ լրագրողներով, որոնք փողոց փակած լանգուլավազ լակոտներ էին, ովքեր չէին տիրապետում ոչ Արցախյան հիմնախնդրին, ոչ ցեղասպանության ճանաչման հիմնախնդրին, ոչ դրանից բխող Արևմտյան Հայաստանի հանդեպ պահանջատիրության խնդրին։ Այսինքն իրենք կրթված չեն։ Իրանք խոսում էին մեդիա գրագիտությունից, ինչ որ Կիևներում ու Վարշավաներում, ու ինչ որ Ստոկհոլմներում լավագույն դեպքում անցած սորոսական տրեյնինգների շրջանակներով, բայց չէ որ հայ լրագրողը հայ պետք է լինի, չէ։ Պետք է տիրապետես հայկական խնդիրներին։ Ոչ թե ներկայացնես ինչ որ գլոբալ կոնցեպտներ, իբրև թե ինչ որ միտեղ կա կատարյալ ժողովրդավարություն, կատարյալ լիբերալիզմ, կատարյալ հասարակություն, որից հետ ամնում իմенно հայկական հասարակությունը, իմенно մեծ մերձավոր արևելքում։ Մնացած բոլորը առաջ են գնացել, Թուրքիան առաջ է գնացել, արաբները առաջ են գնացել, Հյուսիսային Աֆրիկայի բեդուիները առաջ են գնացել, հայը մնացել է հետ։ Այդպես եք ներկայացնում։ Այդ բաժանարար գիծը ներկայացնում էր ցանկացած հայամետություն, ցանկացած պետականամետություն, որպես Հայաստանի զարգացման հետ անհարիր երևույթ։ Ու դուք չէիք ցանկանում քննարկել դա հավասար ուժեր արտահայտող անձանց միջև մեկ հարթակում։ Ինչի հետևանքով ստեղծվեցին տարբեր մարդկանց լայվեր, իմ դեպքում իմ լայվերն ա եղել, ես ինքս որպես մասնագետ խոսել եմ, որովհետև հայկական մամուլը ձեր ընդհանուր չէր ուզում մերպես մարդկանց լսեր։ Իսկ ձեր կոկոլենք գործի են դրել գլենդելյան կարտոլներ, գործի են դրել ինչ-որ Ծյոպիկ Սաֆարյաններ, որի կարիերայի կրեշենդոն Վազգեն Մանուկյանի դեմ հանրային խորհրդում ինչ-որ դեբոշ կազմակերպելներ, այն նման ստահակ կերպար հանրային խորհրդում վերա ընկել։ Նման ստահակ անասուն 88 ուսապարկեր վերընկած ազգային ժողովում, բևեռվել է հասարակական հանրային մեծ քննարկումը մեկ տգետ խմբի ձեռքում եւ դա ներկայացվել է որպես արևմտայերեն ասած շաքար շոկոլա։ Ամենաքաղցր բանը, որ երբևէ կա, ու դուք ոչ մի բան չեք ցանկանում լսել։ Եվ դառը իրողությունը նա է, որ այն ինչի մասին ձեզ զգուշացնում էին հայամետ մտածելակերպով մարդիկ, որոնք չէին պատրաստում ինչ-որ абստրակտ դեմոկրատիայի մասին, որում չկա իրական ժողովրդավարություն, որևէ սորոսական ձեռնարկում, որևէ իրենց արտահայտած մտքում, այնտեղ pure geostrategy, այնտեղ միայն այսպես մաքուր ռազմավարություն է հանուն Թուրքիայի, Բրիտանիայի, ԱՄՆ-ի շահերի տարածաշրջանում։ Այնտեղ ժողովրդավարություն չկա, ժողովրդավարությունը առհասարակ չէ սովորում ինչ-որ օլիգարխի կողմից հովանավորված դասընթացներում։ Ժողովրդավարությունը ինքը լուրջ համակարգ է, որը պետք է ուսումնասիրես հանրային կառավարման, քաղաքագիտության, փիլիսոփայության, իրավագիտության, միջազգային հարաբերությունների ֆակուլտետներում։ Եվ որքան կարելի է հեռու մնաս օլիգարխներից, դա նշանակում դեմոկրատիա։ Դուք բերել եք ինչ-որ մի բիձու, ինչ-որ մի ամերիկյան համալսարանի էշությունների, կազմակերպած է տարատեսակ միջոցառումների տեսլականը, ներկայացրել եք որպես Հայաստանի համար պայծառ ապագա, իսկ հայամետները ցանկանալով հանդերձ, որպեսի իրենց երկիրը շեն լինի, որպեսի մենք ունենանք ճիշտ հայամետ մտածելակերպ եւ ուղղվածություն մեր պետականաշինության գործընթացում, մենք չենք հերքել, որ այո, իսկապես պետք է թե ժողովրդավարություն եւ մյուսը, բայց ես շուռ գամ ու այդ տարածաշրջանում Թուրքիա եւ Ադրբեջան երկու բռնապետական ընտանիքների ձեռքում ընկած, ընկճված, ստորացված, ճգնաժամում տարիներ շարունակ ապրող հասարակությունների նույն աշխարհագրական վայրում անվանեմ իմ երկիրը բռնապետություն,
Ու հավատամ, որ 83% շրջափակված սահմաններում ու տնտեսական կատարյալ գլոբալ ճգնաժամի պայմաններում կա ինչ-որ մի դեղին մամլո թղթակից, պատկաբլուչնիկ, դասալիկ, ամբողջ կյանքում պատվերով հոդվածներ գրած, որևէ հետաքննչական լրագրողական, որևէ լուրջ գործողություն ծանրակշիռ չկատարած, քորի տված տեքստերը նույն ձևով արտագրած եւ վերատպած, ինչ-որ միստահակ, ինձ խոստանում է թրիչքաձև տնտեսական աճ ու ես դրան հավատում եմ ու որ ինքը այսքան մահերից, այսքան կորուստներից հետո կարող է նստի կառավարության նիստում ու քմծի ծաղով ու հրճվանքով խոսի ինչ-որ ՀԴՄ-ների կտրոնների մասին, որովհետև իր համար ողջ տնտեսագիտական գիտելիքների պաշարը ՀԴՄ-ների վրա է սևեռված, ուրիշ ոչինչ չկա։ Հայաստանի սարսափելի տեմպերով, սարսափելի չափերով աճող արտաքին պարտքը, որից վճարվում են աշխատավարձեր եւ նպաստներ, որը կատարյալ ստորացում է ցանկացած պետության համար։ Երբ որ դու այդ նպատակով պարտք ես վերցնում, դու արդեն չկաս։ Դու բարոյապես գոյություն չունես։ Դու չունես ներդրումներ, դու ունես արտագաղթ, ու դու չունես այն հողն ու ջուրը, որով դու կարող ես ավտոնոմ պայմաններով ապահովել քո ջրային ռեսուրսները, կարիքները, քո արոտավայրերը, քո գյուղատնտեսական կարևորության հողերը։ Այդ սաղ տվել է, ոչ մի բան չկա։ Այսինքն այս յետիմը եկել ձեզ ասել, որ ինքը ձեզ տնտեսական հրաշք է բերելու։ Բերեց այդ հրաշքը։ Չի բերել, ուրեմն դուրս եկեք հանեք իրան։ Ու ձեր գործը չի, որ իրանից հետո իշխանության կարող են գալ արցախցիներ կամ արցախյան տեսլականը կիսող մարդիկ, ձեր պրոբլեմը չի արա։ Ձեր կարծիքը ոչ մեկ չի հարցնելու Էրդողանի ու Ալիևի հետ ոնց խոսան։ Քուչի բազար չի, քուչի մայլա չի։ Թե բա ես ցանկացած բանակցային, չգիտեմ, փաստաթուղթ կգամ այս հրապարակում ձեզ բոլորիդ կհավաքեմ, ձեզ այդ բոլորիդ կպատմեմ ու դուք կորոշեք ինչ ենք անում։ Դա պոպուլիզմ է։ Նշանակում է պետություն չկա, փողոց է, ցեղախումբ է, Քուրդիստանը, որը չունի իր գլխիտերը։ Իր գլխիտերը կամ իրաքցի իշխանությունն է, կամ իրանական իշխանությունն է, կամ թուրքական իշխանությունը։ Որտեվ сами не могут, не умеют, не понимают։ Ես իմ պետությունը մորթեմ, որ ձեր աննասուն ձևի արած քայլերը ձեր երախուն կալյասկայով փողոց հանելը հավայի եշը ժպտալու ինչ որ յետիմ իշխանություն տալը արդարացնեք արա։ Խի ու ձեզ աչքդ պտի տա, թե ինչ եմ ուզում են լիդերը գա իշխանության, որի անունը լսելուց Էրդողանն էլ Ալիևն է տակն են անում, ես այդպես պրոբլեմ պետք է ունենա։ Անգամ պրիմիտիվ մտածելակերպ ունենք, որ նույնիսկ այդ զրույցների ժամանակ մեկ էլ ասում են, անուն տվեք կոնկրետ ում դուք կաջակցեք։ Կյանքում չեք լսի, ես ասեմ Սեֆիլիսյան, որտեվ սովորաբար այդ խմբի մարդիկ են այդ հարցերը տալիս։ Չուգասազյան, Խզի Մալյան, սաղ թուրք, որոնք բոլոր արցախցի հերոսների վրա մատները տնգել են քանի տարի, իրանք Սորոսի կողմից հովանավորված ելնելով, Իսրայելի Թուրքիայի կողմից հովանավորված ելնելով, Արցախը պաշտպանողներին, ազատողներին, իրանց էլ ինչ-որ ձևով փրկողներին, անվանում են իբրև թե վատ առաջնորդներ, բռնապետներ, եկել է մերձավոր արևելքից մի հատ յետիմ, Հայաստանի ղեկավարությանը բռնապետ անվանում, այ յետիմի ձագ գնա մի հատ քո Լիբանանում քո վիճակը նայի, կամ իջի Սիրիայում քո վիճակը նայի։ Ու այս յետիմը ուզում է ռազմական դիկտատուրա, իր յետիմ անասունություններին լսող մարդիկ գալիս հարցնում են, ասում են, ում եք դուք ուզում տեսնեք ղեկավար, որ ես ասեմ Ռոբերտ Քոչարյան, իրանք ասեն, տեսակ, ինքը Քոչարյանական է։ Really? Դուք ես Սեֆիլիս եք, արա։ Սեֆիլիս Գալավնովը մոզգը։ Դրա ինչ անցած ճանապարհ, ինչ է ինքը արել, որ ինքը կարա կառավարի որևէ երևույթ։ Բացի ամերիկյան դեսպանատնից, ինչ որ տենց պարբերաբար մեդալներ ու պատվոգրեր ստանալ, այ այդ յետիմնոցը։ Այդ յետիմնոցը, որ Սորոսի ծռերն են, այ այդ անասուն պրիմիտիվ հայվանները։ Մի հատ յետիմ նախկին Կանադայում Հայաստանի դեսպան, որ իր յետիմ լակոտներին չի բերել դաշը պատերազմում կռվելու, բայց յետիմությունները հաչում Ռուսաստանի դեմ։ Սաղ կյանքի միսիան էդ է։ Ռուսաստանից կտրվել նշանակում է միանալ Թուրքիային, էդ է նշանակում։ Ուրեմն իրանք սաղ թուրքի գործակալ են։ Դուք կյանքում իմ բերանից չեք լսի, որ ես որևէ թուրքի գործակալի դաբրո կտամ կամ ես իրանց հետ դաժե հաց չեմ ուտի։
Այդ սաղ նույն կրուգում համալսարանական տարիքի, որտեղ ես իրենց բոլորին էլ տեսել եմ, իմացել եմ այս կոմենկոմ, ես որևէ անգամ առիթ չեմ ունեցել այդ կոկոլ անասունի հետ, դաժե մի հատ խաչապուրի, դաժե բուֆետում իրա կողքը կանգնած ելնեմ, ասենք, որտեղ զզվում, որտեղ զզվելի թուլա է։ Այդ զզվելի թուլեկին ոնց բերել եք իշխանության, ձեր զզվելիներով, այդ տենց է կհավաքեք ու կտանեք։ Ու ոչ մեկը ձեզնից ոչ մի պրետենզիա չի կարա ներկայացնի, ոչ արցախցի ղեկավարներին, ոչ են գեներալներին, որոնք հողնել են պահել, երկիրն են պահել, ոչ են մարդկանց, ով ձեր Լևոնի կատարած քարուքանդից հետո երկիրն են ոտքի հանել, ստիպել են, որ Ֆրանսիան էլ, Անգլիան էլ, Ամերիկան էլ, Ռուսաստանն էլ, Իրանն էլ մեր հետ հարգանքով խոսեն, անգամ Թուրքիան հարգանքով խոսի, վախով խոսի, ես նրանց դեմ ոչ մի բան չունեմ։ Ես շատ մեծ հարցեր ունեմ այն ուժերի հանդեպ, որոնք երբևէ ոչինչ արած չլինելով, լուրջ ճանապարհ անցած չլինելով, պրոստը բլթցնելով, դրսից փողեր ստանալով, այլ երկրների դեսպանատներից դաբրոներ ստանալով, ինչ քաղաքական օրակարգեր են շարժում Հայաստանում ու Արցախում։ Այն դեսպանատների, ում երկրների ուղեղային կենտրոնները գունավոր հեղափոխությունից հետո վերլուծականներ են գրում, որտեղ իրենք շնորհավորում են, որ Հայաստանում եկավ իշխանություն, որտեղ մարդիկ են, ովքեր որևէ առնչություն չունեն Արցախյան ազատամարտի հետ կամ բանակցային գործընթացի հետ։ Ինձ համար, որպես ցանկացած պետության ժողովուրդ, ոնց որ Հունաստանում գա իշխանության մեկը, թիմ գա, որը Կիպրոսի խնդրին բացարձակ չի տիրապետում։ Մեջները ծագումով Կիպրացի չկա, Կիպրոս գնացող եկող չկա, ոչ մի, մենակ թրքասեր ինչ որ տենց հույներ են։ Ես պատկերացնում հույների պահվածքը այդ դեպքում ինչ կլինի։ Դրա համար նիստիկովկա է իմ համար այդ երևույթը։ Ինչ են իրանք այդքան ուրախանում, որ իմ կարևորագույն հարցը, որը ոչ թե սուգուբը Արցախի հարցն է, Արցախի դիրքը աշխարհագրական այնպիսին է, որ դա ամբողջ Հայաստանի անվտանգության թիվ 1 երաշխավորն է, իր դիրքով։ Եվ այն ինչ Արցախի եւ Հայաստանի միջև շրջաններ են, որտեղ կար ջրի ակունքներ եւ արոտավայրեր եւ ոսկու հանքեր Եվ ծորենի արտեր աճեցնելու տեղանքներ, դրանք բոլորը իհարկե մերն էին։ Թող իրենք շրջափակում չկատարեին։ Իրենց առաջ շրջափակում օրինական էր, ու մեր կողմից այդ հողերի ճիշտ անվտանգ իրագործումը վտանգավոր էր։ Որտեւ ահա այդպիսի կեղծ թեզեր առաջ տանելով լման աբուշներու թիմը եկել դարձել է Հայաստանում իշխանություն։ Լման աբուշներու թիմը ու հիմա մարդիկ տանը նստած ասում են թող իրան գան հանեն, ով գա հանի։ Այդ մարդկանց վրա ինչ ասես չլցրեցիք։ Մարտի մեկն էլա քոր անասունը սարքել, հոկտեմբերի 27-ն էլա քոր անասունը սարքել։ Քոր անասունը ինչա թե 1997-ի խոստացել էր Բոլթոնին, որ այդ այնց Արցախը հանձնելու է Պանթուրանից Մեսյանեյան, սաղ թուրքական աշխարհը կտրվելու է Ռուսաստանի դեմա դուրս գալու եւ այլն եւ այլն։ Երբ որ իրեն թույլ չտվեցին դա իրականացնի, այդ անասունը շարունակել է սպանդը 30 տարի, քոր անասունը ցեղասպանության է ենթարկում ողջ հայ ազգին։ Պարակտումը իրականացնում, դաշնակցության դեմագործում, չգիտեմ, երկրի ներսում արցախցիների դեմագործում, շարունակաբար 30 տարի։ Ու խոխմա այն է, որ ինքը 30 տարի արտահայտությունը մատի փաթաթան սարքած գցել այդ հիստերիկ անասունի բերանը, ու սա ինչքան ժեղ կա 30 տարի մեզ ինչ են արել 30 տարի հա։ Այդ կեղծ ազգայնականները, այդ կեղծ իբրթե ձախակողմյան քաղաքական հայացքների տեր մարդիկ, այս հեքիաթը որ ոչ Արցախի խնդրից են հասկանում, ոչ բանակցային գործընթացից, ոչ հասկանում են դա ինչպես պետքա լուծում տրվի, ով պետքա խոսի, ով պետքա բանակցի, ինչպես պետքա բանակցի, ոչ մի բան չգիտեն։ Անձերի մակարդակով։ Հիմա էլ տունը նստած լուրջ եմ ասում, ինձ մեկը կասեց երկար բարակ գրում էր, ասում է դե մարդիկ Նիկոլի կողմ չեն, իրանք կարդում են ընդդիմությունը ինչ է ասում, իրանք չեն ուզում որ նախկինները գան, նախկին չկա։ Լևոնը եկել է իշխանության։ Հիմա է նախկինը։ Հիմա այն ինչ որ կատարվում է Հայաստանում, դա 90 թվականի վաղեմություն ունեցող երևույթ է։ Սառը պատերազմը երկրորդ համաշխարհայինի շարունակությունն էր։ Սառը պատերազմի անկումը պետքա բերեր այն արդյունքները, որոնք արևմուտքը չէր կարողացել իր համար արձանագրել երկրորդ համաշխարհայինի ավարտին։ Եվ հիմա բաց ձեռագրով այդ ամենը հայտարարում է։
Իրանը Ռուսաստանի հետ միջանցք չպետք է ունենա, իսկ Թուրքիան պետք է միանգամայն ազատ եւ բնական միջանցք ունենա դեպի կենտրոնական Ասիա։ Ինչու՞։ 1000 երկրների զինվորներ զորքեր գալու են կանգնեն մեր մի հատիկ, մի աչքի լույս մեղրիում, որ իրար վերահսկեն, տեսնեն ով ինչ բեր, ինչպիսի մարդիկ, հիմնականում զինյալներ, վարձկաներ, ինչպիսի զենքեր եւ ինչեր է տանում բերում, Հայաստանը դառնում է կռվի դաշտ ուրիշ երկրների համար, ինչի 2018-ին Լևոնն է հաղթել, այո։ Ու Լևոնը երբեք ազնվորեն հաղթած չկա։ Անազնիվ ստահակա ինքն էլ պետականաշինության առումով որևէ պատրաստվածություն չունի։ Ինքը ոչինչ չի կառավարել, ինքը չի հասկանում պետական համակարգի կառավարում, вообще։ Իրանք քաոսի գործակալներ են, նույն ուժը պարբերաբար գալիս եւ տիրանում է։ Ասում են ով է եկել տիրացել թաքուն, հա, եկել տիրացել է թաքուն։ Նույն ծրագիրը he's a puppet for LTP because իրանք պետք է այդ պանթուրանիզմը իրականացնեն, իսկ պանթուրանիզմը ինքը հսկայական ֆինանսավորում ստացող գաղափարախոսություն է, որը 100 տարուց ավել է ձեռնամուխ է եղել մեզ ոչնչացնելու։ Իրանք թե համբերություն ունեն, թե ռեսուրսներ ունեն, թե հսկայական դիվանագիտական լոբինգային հնարավորություններ ունեն, որոնք իրագործում են թե Բրյուսելում, թե Լոնդոնում, թե Վաշինգտոնում, ու այդ ամեն ինչը մեր դեմ։ Ու հիմա Թուրքը Հայաստանում ձերբակալում է հայ գործիչների, որոնք հայամետ են։ Ինչա թե վաղը ցույց է լինելու։ 90-ականները համեմատած նրա հետ ինչ կլինի, եթե մենք այս անասուն ինչը հանենք, հեքիաթ են թվալու։ 90-ականները հեքիաթ են թվալու։ Որտեվ հիմա ավելի ամրապնդված Թուրքիան ու ավելի ագրեսիվ ու ավելի սոված միևնույն ժամանակ Թուրքիան, այդ երեկվա 3 առաջի օրվա լայվերից եթե նայեք այնտեղ ներկայացրել եմ դա, ինքը ասում է, ինքը շատ արագ եմ գալու, ես գալու եմ չհայտարարված, անսպասելի ձևով, գիշերով, եւ գալու եմ, ոնց ասեմ, մահացու ուժով։ Սա է սպասվում։ Դրա համար երբ որ ինձ ինչ որ խոսում են, ասում են, որ քաղաքական օրակարգն եք պաշտպանում, ում եք ուզում տեսնել, բան ես ինձ նայում եմ այդ մարդկանց, ասում եմ, ոնց ասեմ, Թուրքը, ես իրանց գիտեք ոնց եմ տեսնում, որ Թուրքը զենքը պահել է իրանց գլխին։ Իմ արջև այդ հարց տվողը երևում է այտենց պատկերով Թուրքը հետևից կանգնել է զենքը գլխին բռնած, ինքը չի տեսնում, որ իր հետևը թուրքա կանգնած, ինքը իմ հետ զապզակ լամիշ է անում։ Իր համար ես եմ իր ինչ որ չհայտարարված թշնամին։ Այն որ դու ասում ես չի ախպեր ջան, մենք նույն նավի մեջ ենք։ Ու այդ Թուրքի համար, որը չի հասկանում մեր հայերեն խոսակցությունը, մենք երկուսս էլ հավասար թիրախներ ենք։ Երկուսիս էլ ինքը պետք է ոչնչացնի, որպեսի իր ծրագիրը առաջ գնա։ Մեզնից ոչ ոք իրանց պետք չի։ Ինքը չէ, ինքը քո հետ պետքա վիճի։ Ինքը պետքա վիճի, ինքը պետքա ապացուցի, որ դու տոլի ռոբական ես, տոլի սերժական ես, տոլի դաշնակցական ես, տոլի դրսում ես ապրում, մի խոսա, տոլի ինչ իմանաս ինչա այդ աղջիկը սկսել խոսալ, ասած պատահականություններ չի լինում։ Յանեմ շատ առաջ կարդում էր իմեջը, հիմա զարմացել է խեմ հիմա խոսում։ Միշտ եմ խոսած, բայց իրանք եթե միպես վեր են ընկած եղել ապավ Հայաստանում, ոչ իմացել են ինպես մարդիկ կան։ Որտեղ что-то լրող տեսակը չեմ էլի, իրանք քեզ հիմա եթե բացահայտեն, ուրեմն հիմա ես դու բացահայտված։ Ինքը անպայման ուզում է քեզ ինչ որ յաշիկ դնի, երբ որ արդեն թուրքը հայ ռազմերով դագաղը սիրուն յաշիկ պատվիրել է։ Մնում է գյուլի պարկսնի մեջը տանի թաղի, լավագույն դեպքում թաղի։ Որտեվ մեզնից լեշ սարքելու այսպես բաց դաշտերում ցպնելը լեռներում, էդ էլ է իր ռիտուալի մաս։ Ինքը հային պակասածիլնի է ոչնչացնում։ Ինքը ոչնչացնում է քրիստոնեությունը դրանով, ինքը ոչ միայն հայ է ոչնչացնում, ինքը ոչնչացնում է քրիստոնեությունը։ Ինքը Աստծուն իր սատանա կերպարով ասում է, «Էս է քո ստեղծագործությունը, սրանցով է պարտանում»։ Նարեկացի կոմիտ ասում է, «Էս չի, հեսա, լեշ եմ սարքե պռել եմ»։ Էս է քեզ չիր, չորացրու։ Ու սա Արևմտյան Հայաստանը այդ չրերից է։ Արևմտյան Հայաստան գնացողները, եկեղեցիներ, բաներ, լքված գյուղեր հայկական, մինչև օրս։ Երբ որ այնտեղ գնում են իբր թե տուրիզմի ճակերտավոր, նորմալ բան է, երբ որ ճանապարհին քարերի հողերի տակից ոսկորներ է ցցվում։ Ու թուրք գիդերը ասում են դե հայ ոսկորա։ Ու
Այս անասուն մասսան, որը 2018-ին Թուրքի համար փողոց է փակել ու այս յետիմին բերել է իշխանության, ինքը նստել է տունը, ու իրան թվում է, որ իր ոսկորը ավելի անվտանգ է Թուրքի ձեռը, քան այն հայինը, որը 100 տարի առաջ Թուրքը լեշ է սարքել, փռել է սարերին, որ չորանա, ու թաղող չկա։ Ինքը կարա տունը նստի։ Մենք այս պահին ունենանք գերեվարված տղաներ, ինքը կարա տունը նստի։ Ու ոչ մի բան չանի։ Ինքը ասते կռիվեր կռվեցինք, հիմա էլ տունն եմ նստել, հետո թուրքը կգա ճամփա կսարքի, ես կապրեմ, չես ապրի։ Թուրքը ճամփեն քո համար չի կառուցում, յետիմ իր համար է կառուցում։ Իսկ քեզ ինքը մարդ չի հաշվում։ Անցյալ օրը ես պատմեցի 3-րդ սերունդ ծագումով հույնի մասին, որը ողջ կյանքում ծառայել է թուրքական բանակում եւ եղել է ուլտրանացիոնալիստ թուրք, որը չի իմացել իր հունական ծագման մասին։ Ծառայել է Թուրքիային, թուրքական բանակում։ Քրդական օպերացիաների ընթացքում 90-ականներին գերեվարվել է թուրքերի կողմից եւ ոչ ոք իրեն չի եկել փրկելու։ Հետո իր ծնողը գնացել ծանոթա մեջտեղ գցել պաշտպանության նախարարություն, որ ինչու իմ տղային չեք փրկում։ Պաշտպանության նախարարության աշխատակիցը ցույց է տվել իրանց պապու թղթերը ու ասել է դուք ծագումով հույն եք, հույնի համար ինչ պետք է մենք գնանք, եսի ինչ անենք։ Ու այդ ձեր 2018-ի փողոց փակածներով տունը նստած, որ գլազոկից եք լայվերս նայում են, որ ինձ գիտեիք, հետս չէիք խոսում, իմ ասել ինչ էշություններ ասես քաղաքում չէին պատմում, դուք էլ այդպես նստում լռում էիք, չէիք ասում սենց չինենց այս կոմենկոմ։ Հիմա դուք նստել եք տունը, ու ձեզ թվում է թե դուք թրքանաք, եթե դուք դաժե թրիքանաք, ձեզ ինչ որ մեկը խնայելու է։ Եթե թրիքի համար դու մինչև վերջ մնում ես որպես վտանգ։ Դու չպետք է լինես որպես այդպիսին։ Որ քո համար քո հայկական ազգանունը այդքան իմաստ չունի, որքան այդ թուրքի համար։ Այնպես ինչպես թուրքն է մտածում քո հայ լինելը ինչպիսի հետևանքներ կարա բերի, որտեվ ինքը գիտի, որ քո նման դեբիլ եզը վերընկած տեղը կարող է մեկը տեսալ 3-րդ սերունդ մի հատ երեխա ունեցավ, հելավ կոմիտասի պես ինչ որ մի բան արեց։ Խփում է, էլի հայկական դնթն մեջից հանգարց խփեց։ Ինչ է տանասունությունը կոչվում ցեղասպանություն։ Իսկ հունարեն ավելի հետաքրքիր է ենոկտոնիա, ենոս, որը նշանակում է թե ցեղ եւ թե գեն, ու այդտեղից է գենետիկա բառը սկսել։ Քո դնթն է ինքը ոչնչացնում։ Ու իր բան թուրանիստական, իր բան թուրքական դնթի մեջ ծրագիրը դրած է, որ որտեղ տեսավ հայի դնթը, հույնի դնթը, պետքա ոչնչացնի, պետքա սպանի։ Թե հիմա տենց մտքեր եմ ասում, որոնք չեն արտացոլում ժամանակակից աշխարհի ոնց են Պետրոս Նատաշայի կնիկ ասում, ժամանակակից աշխարհում պետք չէ այս գաղափարախոսություններով Վեսյանեյան, հա էլի Նատաշ ջան, ազգը դարել է 90 միլիոն, մտածում ես 2 միլիոնը վերցնի, 2 միլիոնի վրա մի հատ էքսպերիմենտ անի, տենա ոնց է աշխատում բան։ Դուք ինչ եզի թուլեք եք արա, այդ ինչ լոքշության, որտեղ այդ լոքշությունը, որի հողի վրա դուք կարա կտենց արտահայտություններ անեք։ Եթե մեր ցեղասպանությունը դեռ չի ճանաչել հանցագործը ենոկտոնիա, այսինքն քո գենի ոչնչացումը, Ժաննա Անդրեասյան, ԿԳՄՍՌՑ ՎՏՐՑ ՈՒՊԿ եւ օֆնոցում աշխատող դեբիլ անասում, դտումը զամենիցիլնիցա։ Գրանտի համար էր այդ էշությունները դուս տալի, ձեռով էլ սեթևետում նստած բան, շարֆիկով, մարֆիկով, կուլտուր, դու ես բոլորիս խելք ես բացատրելու, որ հայը ֆաշիստ է ակազվեց, ֆաշիստը քո տիրոջ նանն է անասունի թուլա։ Ձեր նման եզերի պատճառով մեր սերունդները մուշից, սասունից, ղարսից կտրվել են, որ գան նստեն ձեր նման յետիմների նեգնը դու դնթի տեստուրայ աննասուն։ Ես ինչի պետքա ոչնչանամ, որ դու թուրքին ապացուցես, որ դու կարաս թուրքի հետ նստես զավտրիկ ուտես։ Причем առանց գարանտիա ունենալով, որ մինչև ուժին քեզ հոնում չի ուտի։ Կարող է դու ես ուժինը։ Զավտրիկին կերցնում է, որ ուժինում այսպես մի քիչ լեցված լնես, բան ու տենց ուտի։ Ինչի չեք ուզում հասկանանք, որ մենք որպես հայեր ունենք այս ժողովրդագրական մեծ ողբերգությունը, որը կատարվել է մեր դեմ, պրոստը որովհետև մենք հայենք ու այդ է ֆաշիզմը։ Մենք պետք է վերականգնենք մեր գենը, մեր ցեղը, դրա համար կոչվում է ցեղասպանություն։ Դրա համար էլ Նժդե ասել է ցեղակրոն, այսինքն ցեղասպանության հակառակը, որտեղ քեզ սպանում են, դու վիզ ես դնում նորից ծնվես։ Փորձել ես կարդալ հասկանալ ինչ ասում այդ մարդը։ Ու ինչի համար բոլորս պետքա փողոց փակենք։ Ու քո մարդը առաջին փողոց փակողը պետքա լինի, ոչ թե ձեր հետույքի ու ձեր անասուն բողազի մասին մտածեք, երկու յետիմ անասուններ։ Ու էշշ դուստակ բարդու կնիկ։
Այլ որ վաղը մեզ որ թուրքը ոչնչացրեց ու դուք ուրախացաք, ձեզ էլ է ոչնչացնելու է եթիմներ։ Ձեր բեղլոին էլ է ոչնչացնելու, ձեր աննասուն մակունցին էլ է ոչնչացնելու։ Մակունցին որտե նշանակում է այդտեղ բրի փակվի։ Եթե ինքը սկսես մշակույթի նախարարություն փակելուց, ինքը ազգային ժողովն է փակելու։ Հետո գնա ԱՄՆ-ում Հայաստանի դեսպանատուն փակի, որովհետև չի լինելու Հայաստան, որ այդ Հայաստանը ունենա դեսպանատուն։ Գնալու է եզի հայվանավարի ապրի թուրքերի հետ, որտև աննասունի ծնունդը, որտև եթիմի շունը։ Թե բա ինքը այսօր մեզ բացատրելու է ինչ է նշանակում թավիշը վերացնել, տոլավ է աննասունի ծնունդ։ Յանամ ինչ ես հասկանում քաղաքագիտությունից, անգլերենի դասը դաժե անգլերեն չես հասկանում, այ աննասուն։ Եկել եք մեզ կյանք եք սովորացնում, ասենց ակնհայտ դեբիլ եք, ակնհայտ մտավոր ունակություններ չունեք, ակնհայտ կերպով պետականաշինության գործին չեք տիրապետում, քաղաքագիտությունից ոչինչ չեք հասկանում, գեոքաղաքականությունից вообще, այ էսա ձեր մոտ, ու սենց եզի թուլությունը, այսենց այսպես թափում ավերեկներիցդ, ու դուք պետքա մեզ որոշեք վաղը բենք դուզ գանք փողոց, թե չէ, կամ ինչ ենք անելու, կամ իրավունք ունենք անելու, կամ չէ։ Կամ որ դուք նեղանում եք, որ մարդիկ ինձ լայվեր են անում, ձեր մասին ինձ բաներ են խոսում, բայց սովորիր, կարթերն դե նոր սորոսից ստացած փողերի դիմաց, այ այդ աննասունությունները, որ տրեյնինգներում ես կարդացել, էշեշ դուստա էր։ Կամ էլ եթե ուզում ես քեզ զգաս տես պրադվինուտի լիբերալ հայացքների տեր մարդ, բան, գնա, Ամերիկա բան մտի։ Անդե կանեն էկոնոման կտցրացներ, գրանդ Գրետա Թունբերգին փաթաթվի նստի Շվեդիայում, օրը մեջ IKEA կգնաք բան, օգտագործած շորեր կհակնեք, вообще դա իրան ստեղծագործությունն է այդ երևույթը, որտեղ քծիպ սատկում են։ Շվեդները քծիպ սատկում են։ Գնա անդե ապրի։ Այդ հայացքների ասում է ֆաշիստներ են հայերը, բան, տես բաներ խոսա։ Եզի թուլեք։ Այսօր սենց մենակ ոտից գլուխ մենակ լայվը կլնգոց էր, սաղ գեոպոլիտիկան է շապատ տվել եմ, Թուրքիան ինչա կատարում են, մյուսը ինչա կատարում, երբ ժամանակ օրինակ նայեք, ես վաղը սպասում եմ կոնկրետ արդյունքների։ Եթե վաղվա օրը արդյունքներ չբերեց, մեր երկրում արդյունք են արձանագրելու թուրքերը։ Եթե վաղը հայը իր երկրում արդյունք չարձանագրեց, Հայաստանում արդյունքը արձանագրելու թուրքը։ Այդքան բան։ Ու դրանից հետո ես ոչ մի ընդհանրություն թրքի, թուրքի տակ պարկած էրատուների հետ ես չեմ ունենալու, ես չեմ կարա էրատուների հետ նույն երկրից ծագում ունենամ, սահմանը պետքա հստակ գծվի, դուք պղծել եք մեր երկիրը, դուք դավաճանել եք մեր սրբագույն բոլոր արժեքները, դուք ու մենք հավասար չենք, դուք հանցագործներ եք, դուք դավաճաններ եք, դուք հողատուներ եք, դուք կապիտուլյանտներ եք, դուք գլուխ սարքող եզի հայվաններ եք, թուրքի լամուկներ եք, ու դուք սաղդ պտի նստեք, սաղդ պտի նստեք, այսքան է, բոլորը դուրս, վաղը բոլորը հրապարակ, ոչ մի ԱԱՑ մԱԱՑ, ում այդ անում են ԱԱՑ, սաղազգով գնացեք այդ ԱԱՑ-ի դեմը կանգնեք, ես այդ աբազովի տիրոշ մայրիկը, Գոդնիսանավի հետույքի ծնգած number 2 աննասոնի թուլա, դու մի հատ հայի գլխի կպել ես, այս թուրքական քվուրները քո հասցեով է գալու, աննասուն, այսքան է, կներեք, այս բառերով, բայց չեմ կարա ուրիշ բառեր, պաչիկներ ձեզ ու բարի գիշեր, վաղը գնում եք դուրս, պակա։